Որոշակի նվազումից հետո թվերը նորից աճում են կորոնավիրուսային համաճարակի վերջին շաբաթվա վիճակագրությունը։ Ինչպես են սահմանափակումներն ու կարանտինը ազդել մարդկանց հոգեվիճակի վրա, զրույց հոգեբան Մարիետա Խուրշուդյանի հետ։ Աշխարհում վարակի դեպքերի թիվը գերազանցել է 31 միլիոնը, տարբեր երկրներում բռնկման երկրորդ ալիքն է սկսվել։ Տվյալների արտահոսք Բելարուսի իրավապահ մարմիններից ներքին գործերի նախարարությունը փորձում է պարզել մեղավորներին։ Մահացել է առողջապահության նախկին նախարար Նորայր Դավիդյանցը, նա 70 տարեկան էր։ Մատենադարանի մոտ բռնկված հրդեհը մարել են կեսգիշերին, հայրվել են թփուտներ և խոտածածկ տարածք։ Բարև ձեզ, Շանթի Կիրակնորիա եթերը շարունակում է Հորիզոնը։ Վերջին մեկ օրում կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվը Հայաստանում ավելացել է 277-ով, առողջացել է 57 մարդ։ Իրականացվել է 3944 թեստավորում, դրական թեստերը կազմել են 7%, 3 մահերի թիվը ավելացել է 4-ով, որից 2-ը այլ պատճառներով է։ Այսպիսով կորոնավիրուսից մահերի թիվը հասել է 930-ի, կորոնավիրուսով վարակված 287 մարդ էլ մահացել է այլ պատճառներով։ Ապակինվածների թիվը հասել է 42608-ի, թեստավորումներին է 263608-ի։ Ներկայումս կորոնավիրուսով հիվանդ է 3606 մարդ, և տեսնենք, թե ինչպիսին է պատկերը անցնող շաբաթվա կտրվածքով։ Նախ նշեմ, որ անցնող շաբաթվա ընթացքում, այսինքն 7 օրվա ընթացքում, կոնկրետ կորոնավիրուսից հանրապետությունում մահացել է 14 մարդ, վերջին սյունյակի տվյալներն են դրանք, այսինքն յուրաքանչյուր մեկ օրում միջինը 2 մարդ։ Նկատենք, որ սեպտեմբերի 8-ից սկսած էականորեն ավելացել է թեստավորումների թիվը, և սա կապված այն հանգամանքի հետ, ուսումնական տարվա մեկնարկի հետ է կապված, և ինչպես հայտնի է, թեստավորվում են մանկավարժները խումբ առ խումբ։ Պետք է նշել, որ 7 օրերի ընթացքում ընդամենը 1 օր է եղել, երբ օրվա կտրվածքով առողջացումների թիվը ավելին է եղել, քան օրվա հայտնաբերված նոր թեստերի, այսինքն նոր դրական արդյունքով թեստերի թիվը, սա նշանակում է, որ գրեթե ամբողջ շաբաթվա ընթացքում ավելի շատ նոր դեպքեր են արձանագրվել, քան առողջացումներն են եղել, և արդյունքում, եթե սեպտեմբերի 11-ին Հանրապետությունում կար 2878 փաստացի բուժվող, ապա այսօրվա դրությամբ փաստացի բուժվողների թիվը դարձել է 3606, ահա այդ թիվը, և փաստացի բուժվողների թվյաճը երևում է նաև այս գրաֆիկական պատկերում, տեսնում ենք, որ մանուշակագույն գրաֆիկը իր վերջնամասում սկսած սեպտեմբերի 11-ից նորից սկսել է աճ գրանցել։ Եվ նշենք, որ օրական թեստերի, դրական թեստերի թիվը տոկոսային առումով սկսել է աճել, եթե մեկ շաբաթ առաջ հանրապետությունում այդ օրվա ընթացքում թեստերի թիվը դրական արդյունքով եղել է 4.1%, ապա այսօրվան, ինչպես արդեն նշեցինք, 7% է հասել, իսկ շաբաթվա ընթացքում դրական թեստերի տոկոսային թիվը տատանվում էր 5.5-6% սահմաններում։ Մարդկանց միջև սահմանափակ շփումներև բազմաթիվ սահմանափակումները այս ամիսների ընթացքում շատերի մոտ հոգեբանական լուրջ խնդիրներ են առաջացրել։ Թեմայի շուրջ Արամ Աբրահամյանը զրուցել է հոգեբան Մարիետա Խուրշուդյանի հետ։ Դիտենք մի հատված, իսկ ամբողջական զրույցը կարող եք դիտել shantnews.am կայքում։ Երևի կհամաձայնվեք, որ կորոնավիրուսը այս ամիսների ընթացքում առաջացրել է լուրջ հոգեբանական խնդիրներ, և արդյոք այդ խնդիրները կարելի է համեմատել երկրաշարժի և պատերազմի խնդիրների հետ, որոնց մենք առնչվել ենք տարիներ առաջ։ Իրականում այո, խնդիրները կան, անհերքելի է։ Իհարկե նաև ինչ որ չափով մենք ցանկացած աղետի հետ կարող ենք դա համեմատել, որովհետև սա ևս անսպասելի իրավիճակ էր։
բայց անշուշտ ինքը իր մահաբերությամբ նաև ինչ որ չափով այսպես կոնկրետ ստրեսային, ականատես ստրեսային իրավիճակ ստեղծելու տեսանկյունից իհարկե զուգահեռներ տանելը այդքան ինձ թվում է կորեկտ չէր լինի։ Եվ այստեղ նաև մեզ օգնության է գալիս այն, որ եթե երկրաշարժը, եթե պատերազմը, որքան էլ որ անսպասելի եւ ինչպես եւ այս իրավիճակը զարգացավ անսպասելի, զարգանում են շատ անսպասելի, շատ սպոնտան, բայց վերաբերվում են շատ փոքր հատվածային, հա, այսպես լոկալ հատվածների բնակչության, իսկ այստեղ մենք գործ ունենք պանդեմիայի հետ, այսինքն ամբողջ աշխարհն է մեզ հետ նույն իրավիճակում, եւ երբ որ դու տեսնում ես, որ Չինաստանում, Ռուսաստանում, Հրաստանում, որևէ երկրում մեզ ծանոթ իրավիճակը գրեթե նույնն է, կարծում եմ որոշ չափով մենք ստրեսը մի քիչ ավելի հեշտ ենք հաղթահարում, երբ որ տեսնենք, որ բոլորս ենք հայտնվել ինչ-որ նոր ու յուրահատուկ իրավիճակ։ Որ ասում են, ընկերովի մահը հարսանիք է, հա՞։ Ինչ-որ չափով, այո, եւ հետո ամեն դեպքում նաեւ պետք է նշել, որ ցանկացած նոր իրավիճակ, որքան էլ որ ստրեսային է, բայց նաեւ մեծ հնարավորություն է նոր հմտություններ զարգացնելու եւ ինչու ոչ դրական բաներ քաղելու նաև այս իրավիճակից։ Ուսումնական հաստատություններում մասամբ սկսվել են, հա, դասերը, դե պարզ է, հնարավոր չի տարական դասարաններում հեռավար դասավանդել, կամ եթե հնարավոր է, դա երբեմն իմիտացիայի, ուրեմն, ձևով է արվում, դա նոր վտանգն է, նոր խնդիրներ է առաջացնում։ Տեսեք, բնականաբար եւ կարծում եմ, երբ որ այդ որոշումը կայացվում էր, այդ վտանգը հաշվի են առել, բայց նաեւ հաշվի են առել երեխայի սովորելու իրավունքը, լիարժեք գիտելիք ստանալու իրավունքը։ Այո, հատկապես կրտսեր դասարաններում, բացի բուն ուսումնական նյութից, որը որ մանկավարժը կարողանում է երեխային հասցնել որոշակի ճիշտ մեթոդաբանությամբ անմիջական շփման ժամանակ, գույցուն ունի եւս մեկ շատ կարեւոր խնդիր, որը որ այսօր դպրոցը լուծում է երեխաների համար, դա սոցիալիզացիայի, այսինքն հասարակության մեջ ներգրաված լինելու, ընդգրկվելու խնդիրն է։ Եվ եթե այսօր մենք գրեթե արդեն 6 ամիս մեր երեխաներին պահում ենք հեռու տարբեր սոցիալական շփումներից, վաղը մենք կարող ենք ունենալ երեխաներ, ովքեր բացի վիրտուալ շփումից այլ շփման ձևերի մեջ այլևս արդյունավետ չեն լինելու, ինչը բնականաբար իրենց ապագան դարձնելու է շատ ավելի մեր ներկայից տարբերվող։ Չնայած աշխարհը երևի թե այլևս երբեք նույնը չի լինի այս ամենից հետո, բայց այնուամենայնիվ այդ հմտությունը, որը որ իսկապես շատ կարևոր է, էմոցիոնալ ապրումակցումը, որը ձևավորվում է շփման ընթացքում, կոնֆլիկտային իրավիճակների հաղթահարումը, որը չի կարող ձևավորվել, եթե դու կոլեկտիվում այդ փորձը չես ունենում, այս ամենը միանշանակ երեխաների այդ փուլում, այդ նուրբ ձևավորման փուլում հոգեկանի միանշանակ ազդելու է։ Եվ ուստի, այո, կարծում եմ պետությունը բալանսավորված որոշում կայացրեց, ինչ որ տեղնեղություն տալ եւ երեխաներին եւ իրենց ծնողներին, բայց այնուամենայնիվ իրենց բերել դեպի կոլեկտիվ։ Այնուամենայնիվ ես հիշեցնեմ, որ այն երեխաները, որոնք մեծացել են այսպես կոչված սրտի մթի տարիներին, իմ սերունդը, այո, նրանք ովքեր 30-35 տարեկան են, հա, նրանք այնուամենայնիվ որպես կանոն հոգեբանական խնդիրներ ունեն, արդյոք դրանք փոխադրվելու են հաջորդ սերնդին այս կորոնավիրուսի պատճառով։ Գիտեք, իրականում այո, ծնողները շատ հաճախ պատասխանատու են երեխաների հոգեբանական խնդիրների համար, ժամանակահատվածը եւս որոշ չափով պատասխանատու է այդ խնդիրների համար, բայց որպես հենց այդ սերնդի ներկայացուցիչ կարող եմ ասել, որ մենք ավելի կոփված ենք եւ հիմա մենք միգուցե շատ ավելի քիչ ենք ստրես տանում, քան մեզանից երիտասարդները այս իրավիճակում եւս։ Հարմարվողականության մեխանիզմները նաեւ ինչ որ չափ վարժանքի պետք է ենթարկվեն, չի կարող մարդը ապրել անդադար առանց ստրես եւ անդադար բամբակի պայմաններում։ Այո, պետք է առնչվի նաև իրականության հետ, նույնիսկ փոքր երեխան պետք է առնչվի դժվարությունների հետ, այո, պետք է սովորի դրանք հաղթահարել եւ այդ հմտությունը տանի իր հետ դեպի մեծ կյանք։ Շարունակենք կորոնավիրուսի թեման, ինչ իրավիճակ է այս պահի դրությամբ աշխարհում, ամբողջ աշխարհում կորոնավիրուսով վարակվածների հաստատված դեպքերի տիպը
գերազանցել է 31 միլիոն 24123 է, 962060 մահացածների թիվն է, 22 միլիոնից ավելի ապաքինվածների թիվը մոտ 7.5 միլիոն մարդ ներկայումս համարվում է կորոնավիրուսով հիվանդ և 1% մոտ հիվանդությունը ունի ծանր ընթացք։ Երեկվա դրությամբ 291,000-ից ավելի դեպք է գրանցվել ամբողջ աշխարհում, մահերի թիվը մեկ օրվա դրությամբ գերազանցել է 5,000-ը դարձյալ, ամենաբարձր թիվը գրանցվել է Հնդկաստանում, 92,755 նոր վարակակիր մեկ օրվա ընթացքում, Միացյալ Նահանգներում այդ թիվը եղել է մոտ 42,500 և մոտ 31,000 Բրազիլիայում։ Մահերի թվով ևս ամենամեծը գրանցվել է Հնդկաստանում, 1149 մահ է գրանցվել, 657 մահ երեկվա դրությամբ Միացյալ Նահանգներում է գրանցվել և 708 մահվան դեպք գրանցվել է Բրազիլիայում։ Սա այս աղյուսակի առաջին երեք տեղերում գտնվող երկրների տվյալներն են, նշենք նաև, որ եվրոպական մի շարք երկրներում բավականին բարձր թվեր են գրանցվում և այստեղ խոսում են արդեն երկրորդ ալքի մասին, մասնահարապես երեկվա դրությամբ, տեսեք, Ֆրանսիայում գրանցվել է 13,498 նոր դեպք, սա բավականին մեծ թիվ է, թեև այս թվի համեմատ մահերի թիվը որոշակի օրենք կարելի է ցածր համարել, 26 մահվան դեպք է գրանցվել Ֆրանսիա։ Միացյալ թագավորությունում երեկվա դրությամբ մոտ 4,500 նոր դեպք է գրանցվել, 27 մահ։ Իսպանիան երեկվա դրությամբ տվյալներ չի տրամադրել, սա հետաքրքիր փաստ է։ Իտալիայում 1600-ով մոտավորապես ավելացել է մեկ օրում վարակվածների թիվը, Գերմանիայում շուրջ 1000-ով, այս երկրներում այնքան էլ բարձր թիվ չէ, բայց շատ այլ երկրներ կան եվրոպական, որտեղ թվերը բարձր են, օրինակ Ուկրաինան 3240 երեկվա դրությամբ։ Նշենք, որ Հայաստան այս աղյուսակում վերջին օրերին դիրքերը բարելավել էր և հիմա արդեն 60-րդ հորիզոնականում է, 59-ից տեղափոխվել է 60, բայց այն բանի հաշվին չէ, որ Հայաստանում տվյալները ավելի լավն են դարձել, այլ պարզապես Հայաստանի շրջանցած երկրներում շատ ավելի, այսպես ասենք, տխուր է վիճակագրությունը, տեսեք երեկվա դրությամբ Չեխիայում, որը շրջանցել է Հայաստանին այս աղյուսակում, մոտ 10 անգամ ավելի շատ դեպք է գրանցվել, քան Հայաստանում 2044։ Նույն տրամաբանությամբ Հայաստանին այս աղյուսակում շրջանցել է նաև Շվեյցարիան, որը մի քանի օր առաջ Հայաստանից հետ էր այս աղյուսակում, բայց վերջին շրջանում, որպես եվրոպական երկրներից մեկը, Շվեյցարիայում ևս թվերը մեծ տեմպերով են աճում։ Ադրբեջան այս աղյուսակում 64-րդ հորիզոնականում է, Վրաստանը գտնվում է 136-րդ հորիզոնականում, երեկվա դրությամբ 187-ով է Վրաստանում ավելացել նոր դեպքերի թիվը, սակայն նշենք, որ այս երկրում բավականին մեծ թվով տեստավորումներ են իրականացվում, միջին օրական 10,000 տեստավորում է Վրաստանում իրականացվում և նաև մեծ տեստերի մեծ թվի հաշվին է, որ մեծ թիվ է գրանցվում նաև վարակակիրների շրջանում։ Ռուսաստանի Դաշնության գլխավոր վարակաբան Վլադիմիր Չուլանովը երկրում կորոնավիրուսի երկրորդ ալիք չի կանխատեսում, մենք սպասում ենք, որ կլինի ոչ թե երկրորդ ալիք, այլ դեպքերի ցուցանիշի փոքր աճ սեզոնայինությամբ պայմանավորված։ Երկրորդ ալիքի մասին պետք է խոսել այն ժամանակ, երբ առաջին ալիքը լիովին ավարտվի, մենք այդ առաջին ալիքից հետո դեռ տեսնում ենք դեպքերի միայն նվազում, պարզաբանել է գլխավոր վարակաբանը։ Ռուսաստանում վարակակիրների թևի աճն կանխատեսում է սեպտեմբերի վերջին և հոկտեմբերին։ Բելարուսի ներքին գործերի նախարարությունը արձագանքել է համացանցում իրավապահների մասին տվյալների արտահոսքին, ինչպես հայտարարել է ներքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Օլգա Չեմոդանովան, իրավապահ մարմինները բավարար տեխնոլոգիաներ և միջոցներ ունեն արտահոսքի մեղավորների մեծ մասին պատասխանատվության ենթարկելու համար։ Ուժային գերատեսչությունների ավելի քան 1000 աշխատակիցների տվյալներ հասանել էին դարձել 3, մասնահարապես գաղտնազերծվել են աշխատակիցների ազգանուններ, հանուններ, հայրանուններ, ծննդյան տարեթվեր, բնակության հասցեներ, կոչումներ, պաշտոններ, ինչպես նաև այն ստորաբաժանումները, որտեղ նրանք ծառայություն են անցնում։
Մահացել է բժշկական գիտությունների դոկտոր Հայաստանի առողջապահության նախկին նախարար Նորայր Դավիդյանցը։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Երևանի պետական բժշկական համալսարանի աշխատակազմի ղեկավար Շուշան Դանիելյանը։ Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանը խորին ցավակցություն է հայտնում Նորայր Դավիդյանցի հարազատներին և մտերիմներին նրա մահվան կապակցությամբ, ասված է գրառման մեջ։ Նորայր Դավիդյանցը 70 տարեկան էր, առողջապահության նախարարի պաշտոնը նա զբաղեցրել է 2003-ից 2007 թվականներին։ 3:21 սահմաններում խոշոր հրդեհ է բռնկվել Մատենադարանի շենքի մոտակայքում, ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգի ստացել, որ Երևանի Սարալանջի խճուղում տարբեր օջախներով այրվում է խոտածածկ տարածք, դեպքի վայրում աշխատել են 6 մարտական հաշվարկ, 2 փրկարարական խմբեր։ Հրդեհը հաջողվել է մարել կեսգիշերին, այրվել է 8.25 հեկտար տարածք, խոտածածկույտ, թփուտներ և կոճղեր։ Այսքանը ցտեսություն։